παρουσιλούν παράς αμουλτεκερό. Και που παρό ουράχου ανώ αυρούν θα έχουμε ξηρό. Άρε δείχνε υπάν λίγε βίντεο που κάνει τα ριέ με γερκούμε ξηρό. Αχα! Γερμέ! Βαβούσε εξπασούν κοιτέ. Բարի երեկո, սիրելի, շատ սիրելի հանդիսատես, դիկնայք և պարոնայք, փոքրեր ու մեծեր, պատանիներ ու երիտասարդներ, պապիկներ ու տատիկներ, ողջույն բոլորիդ ու ամենքիդ։ Ողջույն մեր սրտակից բարեկամներին։ Այսօր յուրօրինակ տոն է, որին մասնակիցենք մենք բոլորս և վստահ, որ այն հիշարժան է լինելու։ Մեր սիրելի Արևիկը 45 տարեկան է։ Մեր ջերմ շնորհավորանքը հղելով Արևիկի բոլոր սերունդներին, արևիկցիներին, փաստում ենք, որ այս հրաշալի խումբը մեր մշակութային արժեքն է, հպարտությունն ու ներկայությունն աշխարում։ Անգամ դժվար է ասել, թե որ երրորդ սերունդն է այստեղ ձևավորվում ու կայանում, սակայն իրողություն է նրա արդյունքն ու արդյունավետությունը։ Մեր բեմերում հանդես եկողների զգալի մասը ծնունդն է այս անսամբլի։ Նրանք երբևէ գնահատվել ու արժևորվել են իրենց ժամանակների ավակների կողմից, բայց նախ ոգեշնչվել ու ոգևորվել են հանդիսականից։ Ուրեմն այսօր հերթը նորերինն է, 45 ամյակը նշող նոր սերնդինը, և հերթը ձերն է նրանց ոգևորելու ու ոգեշնչելու։ Եվ այսպես բեմում 45 ամյա Արևիկն է, Հայաստանի Հանրային Ռադիոյի Արևիկ մանկապատանեկան անսամբլը, գեղարվեստական ղեկավար և կոմպոզիտոր Վահե Հայրապետյան։ Շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր նախաձեռնեցին մեր հանդիպումը։ Աջակցում ու զորավիգ են լինում հայ ժողովրդի տաղանդավոր փոքրիկներին։ Այս երեկոն երկարվեստի երեկո է, հետևաբար ես շատ հազվադեպ կմիջամտեմ, որպեսզի վայելեք փոքրիկներին ու նրանց կատարումները։ Կվայելեք նշանավոր կոմպոզիտորների հանրահայտ ստեղծագործություններ, որոնք պայման կդառնան շատերի համար նոստալգիկ ապրումների։ Բեմում Արևիկն է, շնորհավոր ծնունդդ, սիրելի Արևիկ ու արևիկցի։ Yeah.
Արևոտ օրեր, արևոտ հասակ, ժիր մանուկների երկեր արևոտ։ Սովետական Հայաստանի 60-ականներից բուրըն մշակութային վերելքին զուգահեռ ձևավորվում ու կայանում էին մանուկների կրթադաստիարակչականի նպաստող միավորներ ու կառույցներ։ Մանուկների առօրյան ու ժամանցը կազմակերպելուն ուղղված նրանց գեղագիտական դաստիարակության և հետագայում պրոֆեսիոնալ խմբերում այդ ներուժով համալրելուն միտված բազմաթիվ նախաձեռնություններ էին առկա։ Կային բազմաթիվ ինքնագործ մանկապատանեկան խմբեր, ճամբարական համույթներ, աշակերտական խմբակներ։ Այս ամենն իրականում քիչ չէր, սակայն բազմազգ երկրին ներկայանալուն անբավարար թված մի շարք պրոֆեսիոնալների, ովքեր ձեռնամուխ եղան իր տեսակով բացառիկ խումբ հիմնելուն։ Հայկական ռադիոյի մանկապատանեկան խմբագրությունում էլ քիչ չէին տարաբնույթ ու շատ օգտակար ասմունքի, երգի, թատերական միավորումները, որոնց գործունեությունը կապված էր ռադիոյի գործունեության ու զարգացման, ապա և կադրերի համալրման հետ։ Մանկական անսամբլ ստեղծելու գաղափարի մտահղացման հեղինակը եղել է հետագայում անսամբլի առաջին տնորեն Գագիկ Բադալյանը։ 1978-ին նախաձեռնվեց նոր ձևաչափով անսամբլ ունենալու գործընթացը։ Երաժշտական ու հանրակրթական դպրոցներից շնորհալի երեխաներին գտնելն ու մեկտեղելը հեշտ չէր։ Նախ պիտի լինեին բազմաշնոր, երգող, միաժամանակ պարող, ասմունքող։ Սկզբնական շրջանում ծնողները նույնպես թերհավատ էին, և հեռանկարի վստահությունը մեծ չէր։ Ստիպված եղան ռադիոյի աշխատակիցների երեխաներով համալրել անսամբլը։ Գեղարվեստական ղեկավար նշանակվեց Թիֆլիսից հրավիրված Ռաֆայել Ղազարյանը։ Մանուկների համար ստեղծագործող կոմպոզիտորներից ստեղծվեց գեղարվեստական խորհուրդ։ Վոկալի և գործիքային մասի առանձին ղեկավարներով պարուսուցով ամբողջացավ ուսուցչական կազմը։ Կարճատև անսամբլի ղեկավարումը ստանձնեց Արթուր Գրիգորյանը։ Այս ամենը փորձաշրջան էր բոլորի, այդ թվում հեռուստարադիո կոմիտեի ղեկավարության համար։ ին մանկական վոկալ գործիքային անսամբլի հիմնադիր գեղարվեստական ղեկավարը հանդիսացավ կոմպոզիտոր Ռոբերտ Պետրոսյանը։ Նա ղեկավարեց մինչ 1986 թվականը։ Անուրանալի է նպատակասլաց ղեկավարի ահռելի վաստակը։ Երաժշտական գործիքներով համալրվելուն զուգահեռ անսամբլի համար ստեղծվում էին երգեր ու նվագախմբի համար գործիքային մանկական ստեղծագործություններ։ Այս նվիրական գործին մաս կազմեցին ժամանակի շատ ու շատ անվանի կոմպոզիտորներ։ Մի շրջանանց ստեղծագործում էին արդեն մանուկներն ու պատանիները, հարստացնելով իրենց իսկ երգացանկը։ Եվ ինչպես ժամանակի գեղարվեստական ղեկավար նշանավոր կոմպոզիտորներ ասում. Կամի հիմնական նպատակ այն է, որ արևիկը դառնա մեր երեխաների սիրելի անսամբլը, որ նրանց ցանկանան լսել և փոքրերը և մեծերը։ Կարճ ժամանակ անց այդ ձգտումները դարձան իրողություն։ Երգերի մի մասը նաև օտարալեզու էին, որոնցով առավել ներկայանալի ու շահեկան էին դառնում արևիկի հյուրախաղերը ամենատարբեր երկրներում։ Անսամբլի գործունեությունը հայկական ռադիոյով ու հեռուստատեսությամբ ակտիվորեն ներկայացվում ու լուսաբանվում էին։ Քիչ չէին պարբերականներում խրախուսական հոդվածներն ու ոգևորիչ հրապարակումները, այն բոլորիս մանկական անսամբլն էր, պատվաբեր ու հպարտանալիք։ (Դդդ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 
Հետագայում, ի տարբերություն սկզբնական շրջանի թերհավատությանը, շատերն էին ձգտում իրենց երեխաներին ու թոռնիկներին գոնե 1 տարի ժամկետով ինտեգրել ու արևիկցի դարձնել։ Անսամբլի կազմը ընդլայնվեց ու համալրվեց նոր երաժիշտ կատարողներով։ 1980-ականները բեղուն տարիներ էին։ Հեղինակավոր «Մելոդիա» ֆիրման ձայնագրեց ու թողարկեց Արևիկի առաջին ձայնասկավառակը։ Համամյութենական մրցույթների ու փառատոնների դափնիներ, ռադիոյի ֆոնդային ձայնագրություններ եւ շրջագայություններ։ Երկացանկում կատարվում էին ոչ միայն ժամանակակից հեղինակների երգեր ու ստեղծագործություններ, այլև մշակվում էին հայկական ժողովրդական ու աշուղական գործեր, որոնք ներկայացվում էին նոր հմայքով ու զարմանալի երգեցիկությամբ։ Հեռուստատեսության ու ռադիոյի բազմապիսի հաղորդումների միջոցով ցանկալի հյուրն էին հայուն կնդրին ու հեռուստադիտողին։ Արևիկի մասնակցությամբ ծրագրերից շատերը մնայուն արժեք են, այդ թվում տոնական երեկոները, ամանորի հանդեսները։
մեր ծաղիկ, մեր տան պարտեզում ճահեջինչ նույս, նա մեր տայվում, մեր տխավարում է ինչպես գիշեր, ես մեծ սիրով միշտ ուզում եմ ժպտա նրա, որ կանաչակնի իմ երկը կարնա. Հզոր շունչը տարածվել է ողջ քաղաքով, ակացիաներն ամեն ուրեք տարածել են բույր հոգեթով, իսկ երկիրը կենթանացած արևի ջերմ համբույրներից, լուսապտիտ աղջկա նման մեզ շփտում է ահա նորից. Ազարին 1987-ից Արևիկի ղեկավարումը ստանձնած Վալտեր Հովանիսյանը ընդլայնեց անսամբլի գործունեության դաշտը, և բազմաշնոր երեխաների ուժերով ստեղծվեցին երաժշտական հաղորդումներ ու հեռուստաներկայացումներ, ուր ժամանակներին շատ բնորոշ կերպով չարգայլն անպայման պատժվում էր։ Իհարկե, Արևիկի կողքին էին ժամանակի ամենասիրված հաղորդավարական ձայները, հեռուստարադիո մորաքույրներն ու քերիները։ Արևիկը շրջագայեց և մենահամերգներով զարմացրեց խորհրդային միության, Իրաքի, Բուլղարիայի, Հորդանանի, ԱՄՆ-ի, հայ ու օտարազգի հանդիսատեսին։ Սիրելի անսամբլն ունեցավ 8 ձայնասկավառակ, շուրջ 600 ֆոնդային ձայնագրություններ։ Երկրի դժվարին ժամանակները հաղթահարելն ու շրջանցելը անհնարին էր նաև փոքրերի համար։ Եվ սևուկ աչքերով կեզ է պնդրում, աշխարում սիրում է միայն իր Գյումրի, ու տեսնում երազներ նիրանգին։ Բայց նրանց կենսուն ակլավատեսության շնորհիվ ժամանակի զարկերակին բնորոշ նոր թեմատիկ երգացանկով մասնակիցը դարձան երկրի իրադարձություններին։ Հուսալքության ժամանակներում Արևիկը միայնակ չմնաց։ Ավակները, արդեն ճանաչված երգի ջերչուհիները, անսամբլի ծրագրերում ու համերգներում իրենց մասնակցությամբ
քաջալերում էին եւ ոգեվորում երաժշտ արվեստի ապագա սերնդին։ Այն շատ կարևոր ու հոգեբանական նշանակություն ուներ երեխաների համար։ Արևիկցիները ճկունության, արագ սերտելու ունակության ու կազմակերպվածության արդյունքում մասնակիցն էին դառնում Հայաստան հյուրախաղերի ժամանած բազմաթիվ խմբերի ու անհատների։ Արդյունքում առավել տոնական ու ամբողջական էին դառնում հանդիսություններն ու ծավալուն համերգները։ Անշուշտ, սա միաժամանակ լուրջ փորձառություն էր արևիկցիների համար։ Leave.
Գեղարվեստական ղեկավարի եւ երեխաների փոխադարձ սերն էր հիմքը, լուրջ ու հաստատուն այն արդյունքի, որն արձանագրվեց 97-ից, կոմպոզիտոր Արմեն Դիվանյանի ղեկավարման շրջանում։ Նոր ժամանակներում արդի մոտեցումներն ու պրոֆեսիոնալիզմը Արևիկի նորագույն շրջանի սկիզբն էր։ Յուրօրինակ ու ճաշակավոր գործիքավորումներ ու ոճավորում, ակտիվ պարային լուծումներ ու վոկալ բազմաձայնություն, նոր երգեր ու համագործակցություններ։ Նախաձեռնվեց նույնիսկ մանկական երգեր հեղինակող կոմպոզիտորների մրցույթ փառատոններ, որով եւ հարստացավ երգացանկը։ Արևիկն առավել ակտիվորեն ներգրավեց պետական, հանրապետական ու քաղաքային միջոցառումներում, մասսայական հանդիսություններում, ունենալով իր նշանակալի տեղն ու դիրքը։ Գունագեղ, արդի, ներկայանալի ու գրավիչ։ Եվ այս ամենի հանրագումարն էր, որ 2007 թվականին մանկական Եվրատեսիլում հաղթական մասնակցությամբ հանդես եկան արևիկցիները, որն իհարկե մեծ հաջողություն էր ու մինչ օրս էլ այդ հրաշալի երգը շարունակում է մնալ սիրված ու հնչեցվում է եկող սերունդների կողմից։ Արևիկցիների երգերի հիման վրա նկարահանվեցին բազմաթիվ տեսահոլովակներ, որոնք նորույթ էին Արևիկի համար։ Ավելին, տեսահոլովակների շքերթում ձևավորում էին ամսվա լավագույն երյակները։ Շարունակվում էր Արևիկի հաղթարշավը արտերկրում։ ԱՄՆ, Կիպրոս, Կանադա, Լիբանան, Ռուսաստան։ Հարկ է նկատել, որ Արևիկը իր ստեղծմանորից վայելել է հեռուստարադիո ընկերությունը ղեկավարողների, ռադիոյի բոլոր տնորենների գոլովալից վերաբերմունքը։ Ամենքիս հպարտություն տաղանդավոր երեխաների կոլեկտիվի համար արվել ու արվում է հնարավորն ու անհնարինը։ Thank you.
շատ գույն է, բայց արույսով մի է, մի բարի կնկուշ պերի։ Ախ, որքան, որքան ուզում եմ ինձ տեսնի, դսի պերին այդ եվ առած լուս է տևին, ինձ տանի հետ կատրի Արջատև, սակայն բեղուն էր 2009-ից գեղարվեստական ղեկավար նշանակված Արմեն Գևորքյանի գործունեությունը։ Նրա ստեղծածն ու շահածը, գուրգուրածն ու ապրեցնողը։ Հիշարժան, շլացուցիչ համերգներ, որոնք Արևիկի կենսագրության հրաշալի էջերից էին։ Օրվա ժամանակակից ռիթմերով ու երաժշտական նորովի երանգներով գործիքավորումները դարձնում էին արևիկցիներին մրցունակ աշխարհի լավագույն այսօրինակ խմբերի հետ։ Thank you.
2012-ից Արևիկ մանկապատանեկան անսամբլի ղեկավարն է կոմպոզիտոր Վահե Հայրապետյանը։ Հավատարիմ մնալով տասնամյակների հատկանշական ու լավագույն ավանդույթներին մեկնարկեց ռադիոֆոնդի մանկական ձայներով հարստացման գործընթացը։ Վաղուց չկատարված բազմաթիվ երգեր մասը կազմեցին օրվա երգացանկի, որը նաև յուրօրինակ գնահատականն էր երբեմնի հռչակավոր հեղինակներին։ Արևիկցիների կազմը համալրվեց նոր շնորհալի ու տաղանդաշատ երեխաներով, որոնց ջանասիրությունը հատկապես վոկալ ու պարի դասերին տվեց իր հրաշալի արդյունքը։ Բազմաթիվ առիթներ ստեղծվեցին մարզերի սերնդակիցների հետ համագործակցության ու համատեղ գործունեության։ Մասնակիցը դարձան հանրապետական նշանակության ծրագրերին, փառատոններին ու հանդիսություններին։ Իրենց տրված դասյարակությամբ է պայմանավորված միշտ հարգանքով ու մեծարանքով ավակներին նվիրված հոբելյանական համերգ ներկայացումներին մասնակցությունը, որն անշուշտ յուրօրինակ ու տեղին նվեր է դառնում արժեքավոր արվեստագետներին։ Արագիլ, բարնա,
Ամենահեղինակավոր արտիստների հետ հանդես գալը ուսումնառության լուրջ պրակտիկայի մասն է եւ ներշնչման աղբյուր։ Մեր ժողովրդի հպարտություններից է 45-ամյա Արևիկը։ Այն մեր իրականության ամենաերկարակյաց մանկական խումբն է եւ նույնիսկ մրցանակ ստացավ այդ առիթով։ Արևիկցիների երբեմնի երգիչ կատարողներն ու երաժիշտները այսօր զարդարում են բեմերը, հարստացնելով հայ երաժիշտ արվեստի ավանդույթները, ովքեր իրենց մանկության գեղեցիկ հուշն են կրում իրենց մեջ, հանդիսանալով Արևիկցի տիտղոսակիր։ Թող մեր Արևիկը շարունակի ժպիտներ պարգևել հայ ու օտարազգի հանդիսատեսին, շարունակի իր առաքելությունը մանկական երգարվեստի շնորհակալ ասպարեզում, նվաճի նորանոր բարձրունքներ, իրականացնի շատերի երազանքն ու մնա բոլորիս, բոլորիս սիրելին։ Շնորհավոր ծնունդդ, սիրելի Արևիկ, սիրելի հոբելյար։ Սայալ է
Հանդիսատես, սիրելի ծնողներ, համոզված եմ, որ վայելում եք փոքրիկների, արևիկցիների ճաշակավոր ու բարձրարվեստ կատարումները։ Ինչպես նկատեցիք, ես իմ խոսքի տերն էի, որ չեմ ընդհատելու իմ ելումուտով, մանավանդ, որ ասելիքը ինձ հետ կիսում էր էկրանը, հրաշալի տեսաշարով։ Սակայն այս անգամ պետք է մուտ գործեի ու ասեի, որ հաջորդող համարը արևիկցիները նվիրում են 45 տարիների խմբի բոլոր գեղարվեստական ղեկավարներին, պարուսուցներին ու վոկալի ուսուցիչներին։ Սա նրանց յուրօրինակ երախտիքի ու խոնարհման դրսևորումն է։ Thank you.
Thank you.
Արևիկն իր բարձրության վրա է, ու այս բարձրության նշաձողի պահովն ու ջատագովն իհարկե մեր սիրելի մաեստրոն է, Արևիկի գեղարվեստական ղեկավար կոմպոզիտոր Վահե Հայրապետյանը, ում սիրով բեմ ենք հրավիրում։ Ողջույն հարգելի, սիրելի հանդիսատես, սիրելի արևիկցիներ, նախկին ծնողներ, կարծում եմ այս գեղեցիկ երաժշտական ճամփորդությունը ժամանակի միջով ձեզ դուր եկավ։ Իհարկե ես չեմ կարող չնշել այն մարդկանց անունները, ում հետ, ինչպես ժողովուրդն է ասում, կապ քրտինք մտած, փորձել ենք անել այն, ինչ այսօր մենք տեսնում ենք, վայելում ենք, ծափահարում ենք։ Ես ուզում եմ բեմ հրավիրել ձեր բուրըն ծափահարությունների ներքո Արևիկի այսօրվա վոկալի մասնագետ Նաիրա Մելիքյանին։ Բարի մասնագետ, բարի սույց Ալինա Միքայելյանին։ Ես ուզում եմ խոսքը տալ Հայաստանի հանրային ռադիոյի տնորեն պարոն Գարեգին Խումարյանին։ Գիտնայք եւ պարոնայք, հարգելի բարեկամներ, Հոբելյաններին ընդհանրապես ընդունված է ամփոփել անցած ճանապարհը, հաղթահարած խնդիրները, մեծ ու փոքր հաղթանակները, եւ Արևիկի դեպքում դա անելը եւ հեշտ է, եւ միաժամանակ դժվար։ Հեշտ է, որովհետև այս 45 տարիները եղել են իսկապես ճախրանքի տարիներ, լի բովանդակությամբ, լի իմաստով, դրամատիկ վայրեվերումներով, իսկ դժվարը, որովհետև ինքը Արևիկը 100%-ով ապագայի մասին է, միայն եւ միայն ապագայի։ Երբ մտնում եք Արևիկի փոքրիկ լսարանները, փոքրիկ փորձասենյակները, վստահաբար կնկատեք, որ ժամանակն այնտեղ մի փոքր այլ կերպ է աշխատում, այն վստահաբար գծային չի, երբ մեր մայստրոներն աշխատում են մեր փոքրիկ արտիստների հետ, այդ տեղում լինելով նրանք միաժամանակ մեր ապագայի շատ տարբեր հատվածներում են հայտնվում։ Արևիկը մեր էստրադայի ապագայի գիտական լաբորատորիան է, որտեղ կերտվում է, մշակվում է, փորձարկվում է այն, ինչ պետք է լինի 10 տարի, 15 տարի, 100 տարի հետո։ Որպեսզի միտքս ավելի պարզ լինի, մի օրինակ բերեմ, այ հայ եկեղեցու հայրերը սովորեցնում են, որ պատարակի ժամանակ, որը նույնպես երաժշտության բեմարվեստի այսպես նմուշ է, մարդիկ տեղափոխվում են ներկաները 2000 տարի հետ դեպի այդ խաչելության պահը։ Արևիկը ուղիղ հակառակն է անում։ Արևիկը մարդկանց տեղափոխում է ապագա։ Ես հավատում եմ, որ երբ Արևիկը բեմում է, դահլիճում եղած մարդիկ, թեև դա չեն նկատում, նրանք տեղափոխվում են ապագա, ընդ որում ամեն մեկն իր ուզած ապագան։ Եվ դատելով այս համերգից, բովանդակությունից, կարծում եմ դուք էլ կհամաձայնեք, որ այդ ապագան լավն է։ Երբ աշխատում ենք այս միջոցառման վրա գործընկերների հետ, փորձում ենք առանձնացնել, գնահատել, թե ի վերջո այս 45 տարիների մեջ որ շրջանն է եղել ամենաբեղուն շրջանը, եւ վստահ եմ գործընկերներիցս յուրաքանչյուր իր պատասխանն ունի։ Իսկ ես հավատում եմ, որ Արևիկի ամենաբեղուն, ամենածաղկուն շրջանը դեռ ապագայում է, եւ մեր փոքրիկ արտիստները հիմա զբաղված են այդ ապագան կառուցելով։ Հարգելի թիմ, մայեստրո, ձեր գլխավորությամբ շնորհակալ եմ գեղարվեստական, մանկավարժական ձեր երբեմն գերմարտկային ջանքերի համար։ Մեր փոքրիկ արտիստների սիրելի ծնողներ, շնորհակալ եմ այս հրաշքը լույս աշխարհ բերելու եւ մեզ հայտնելու, հանձնելու համար։ Հարգելի հանդիսատես, անասելի պատիվեր եւ հաճույք այս երեկոն, այս դահլիճում ձեզ հետ անցկացնելը։ Եվս մեկ անգամ շնորհավոր Հոբելյան, շնորհակալություն։